Ի ռազմավարությունը։ Այսօր խոսելու ենք եւ մի փոքր պատկերացնելու ենք, թե այս հավատքի պատերազմը ինչպիսի ընթացք ունի իրական կյանքում, որպեսզի հիշեցնեմ նախորդ անգամների մեր անցածը, մեր ուսումնասիրածը, որ միասին ուսումնասիրեցինք, հստակ հույս ունեմ, որ նախորդ 4 պատգամներից հստակ մենք արդեն գիտակցում ենք, որ հոգևոր պատերազմը անհերքելի իրողություն է։ Եթե այս պահին դադար տամ եւ ասեմ, որ այսօր այս պատգամին տեխնիկական խնդիր ունենք եւ դուք չեք տեսնում սովորականի պես մեր վիդեոն, տեսանյութը, այլ ուղղակի ձայնն եք լսում, ասեմ, որ բազմաթիվ տեխնիկական խնդիրներ հաղթահարելով փորձել ենք գոնե ձայնը ապահովենք, եւ գուցե սա նաեւ մեր հոգեոր պատերազմի մաս է կազմում։ Չգիտեմ, ամեն դեպքում կտեսնենք, որ Պողոս առաքյալի ծառայության մեջ Սատանան որոշակի բաներ խանգարում էր, բայց ես չեմ ուզի, որ մենք ծայրահեղության մեջ ընկնենք ու ամեն ինչի հետևում Սատանային տեսնենք որպես խանգարող։ Ամեն դեպքում մեր հավատքի պատերազմը, քո հաղթանակի ռազմավարությունը, այսօր խոսելու ենք յուրաքանչյուր հավատացյալի հաղթանակի ռազմավարության մասին, ինչպիսին պիտի լինի։ Եթե կա պատերազմ, ուրեմն պիտի լինի կազմակերպված ճակատամարտ, կազմակերպված պատերազմ, եւ այդ կազմակերպվածությունը, երբ որ դու գիտես թշնամու զորքերի գրոհելու կերպը, երբ որ դու գիտես քո զորքերի հաղթելու կերպը, այդ ժամանակ այս ամբողջ ծրագիրը կոչվում է ռազմավարություն, եւ հոգեոր պատերազմը իրողություն է։ Երկրորդ կետը, որ նախորդ անգամներից պիտի որ լավ հասկացած լինենք, Աստված ամեն բան հոգացել է մեր հաղթանակի համար, եւ հոգեոր պատերազմի իրողությունն է անհերքելի ճշմարտություն, որովհետեւ Եփեսացիների 6-րդ գլխում Պողոս առաքյալը Աստծո հոգով ներշնչված ասում է, որ մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չի, մեր պատերազմը Սատանայի եւ նրա զորքերի դեմ է։ Բայց Աստված, Պետրոս առաքյալն ասում, որ Աստված ամեն բան հոգացել է այս կյանքի համար եւ Աստված պաշտության համար, քո հոգեոր հաղթանակների համար Աստված ամեն բան հոգացել է։ Եվ նախորդ անգամներից մենք 3 ոլորտ ուսումնասիրեցինք հոգեոր պատերազմի, հավատքի պատերազմի, միտքը, աշխարհի գայթակղությունները եւ վարդապետական ոլորտը, որտեղ Սատանան իր ծառաների միջոցով ուզում է մոլորություններ մտցնի։ Իրական պատերազմ, իրական ռազմավարություն։ Գիտեք, Սատանան եւ իր զորքը, մենք պիտի պատկերացնենք ովքեր են նրանք, Սատանան եւ իր զորքը, Սատանան այդ զորքի հրամանատարն է եւ ընկած հրեշտակներն են զորքի մեջ, որոնց չար ոգիներ կամ դևեր են անվանում, իր ստերկության տակ գտնվող մարդիկ, ում նա օգտագործում է իր նպատակների համար, քանի որ իր ստրուկներն են այդ մարդիկ, եւ իր սպասավորները, որոնք երկրորդ Կորինթացի թղթում Պողոս առաքյալն ասում է, որ Սատանայի սպասավորները եկեղեցիներում արդարության պաշտոնյաների կերպարանքով ներկայանում են, եւ ահա Սատանայի զորքը, ինքը որպես հրամանատար, ստրկացած մարդիկ, ընկած հրեշտակները եւ այն սպասավորները, որոնք Սատանային են ծառայում, գառան մորթի հակած գայլերն են, որոնք եկեղեցիներում փորձում են մոլորեսնեն մարդիկ, եւ ամենավտանգավորները, կարծում եմ, Սատանան ու իր դևերը տեսանելի թշնամիներ են, բայց այս սպասավորները անտեսանելի, այսինքն թաքնված թշնամիներ են, որոնք իրականացնում են Սատանայի ռազմավարությունը։ Մյուս կողմից զորքը որն է, Աստված եւ իր զորքը, Հիսուս Քրիստոս զորագլուխը, ինչպես Եբրայեցիների թուղթն ասում, հրեշտակները եւ փրկագնվածները։ Մենք միասին կազմում ենք լույսի զորքը, իսկ Սատանան ու իր զորքը խավարի զորքն են։
Եվ պատերազմը ունի նպատակ։ Ես ուզում եմ, որպեսզի մենք հստակ պատկերացնենք, ինչի համար է հավատքի պատերազմը մղվում։ Պատերազմը ունի նպատակ, եւ երկու կողմն էլ իր նպատակ ունի։ Եվ այդ նպատակը, այսինքն, այդ ինչի համար է մղվում պատերազմը, նպատակը մի կողմից սատանայի զորքի նպատակը հնարավորինս շատ մարդկանց կործանում տանել, նա կրակելիչ տանել, ինչպես Մաթեոս 25-րդ գլխում Տեր Հիսուս ինքը մարդկանց, այն մարդկանց, ովքեր մերժեցին փրկությունը, մերժեցին այն հաղթանակները, որ Աստված յուրաքանչյուր անհատի համար ապահովել է, ասում է՝ հեռու գնացեք ինձանից, և ուղարկում է իրանց այն կրակել լճի մեջ, որը պատրաստված էր ոչ թե մարդկանց համար, բայց մարդիկ գնում են այդտեղ, որովհետև խափվեցին և մերժեցին Աստծո առաջարկած փրկությունը, ասում է՝ գնացեք կրակել լիճը, կգցվեն կրակել լիճը այդպիսի մարդիկ, որը պատրաստված էր սատանայի և իր հրեշտակների համար։ Ահա, պատերազմը ունի նպատակ, սատանան ուզում է որքան հնարավոր է շատ մարդիկ իր հետ տանի կրակել լիճ, իսկ Աստված ուզում է որքան հնարավոր է շատ մարդկանց փրկի կրակել լճից։ Եվ ինչու է կոչվում հավատքի պատերազմ, որովհետև այս ամենը կախված է հավատքից։ Կրակել լճի մեջ ընկնելը հավատքի բացակայության պատճառով է լինելու, կրակել լճից փրկվել է և տիրոջ երանության, տիրոջ ուրախության մեջ մտնել, այսինքն հավիտենությունը Քրիստոսի հետ անցկացնելը կրկին կախված է հավատքից։ Հավատք կա, փրկվում է մարդը, հավատք չկա, կործանվում է մարդը։ Դրա համար այս պատերազմը կոչվում է հավատքի պատերազմ։ Սատանան ու իր զորքը ուզում են մարդկանց հավատքը գողանան, Աստված և իր զորքը ուզում են մարդկանց հավատքը զորացնեն։ Ես ուզում եմ, որպեսզի մենք հստակ պատկերացնենք այս պատերազմի նպատակը և ռազմավարությունը երկու կողմերի։ Ուզում եմ, որ պարզ հասկանանք և հասկանանք նաև այն մաքուր պարզությամբ, հստակ պարզությամբ Աստծո տված միջոցը, Աստծո տված ռազմավարությունը, թե ինչպես յուրաքանչյուր հավատացյալ, թե ինչպես ես և դու կարող ենք հաղթական ընթացք ունենալ Քրիստոսի մեջ։ Հովանեսի ավետարան 13-րդ գլխում 10-ը, եթե կարդանք սիրելիներ, գրված է թե սատանայի նպատակը որն է և գրված է թե Հիսուս Քրիստոսի նպատակը որն է։ Եկեք միասին բացենք Աստվածաշունչը, Հովանու ավետարան 10-րդ գլուխ 10-րդ խոսքը։ Գողը գալիս է միայն, որ գողանա, սպանի և կործանի։ Ես եկա, որ կյանք ունենակ և էլ ավելի ունենակ։ Գողը, սատանան, նպատակ ունի, որ գողանա, սպանի և կործանի, իսկ Հիսուս Տերը ուզում է, որ մենք կյանքով առատ լինենք, կյանքով լցված լինենք։ Եվ ուզում եմ, որ մենք պատկերացնենք, ես այս տեսանյութի նկարը ռազմավարական քարտեզ եմ դրել և ուզում եմ, որ մենք պատկերացնենք սատանայի ռազմավարությունը և մեր ռազմավարությունը։ Գիտեք, սատանան գիտի, որ ինքը և իր զորքը պարտված զորք են։ Գիտեք, ինչ է նշանակում պարտված։ Սա նշանակում է, որ իրանք զինաթափվել են, իրանք իշխանություն չունեն հավատացյալների վրա, բայց զենք ունեն, որը դեռ կարող են կիրառել։ Քանի որ պատերազմը հավատքի պատերազմա և հավատքը բխում է ճշմարտությունից, Տեր Հիսուսն ասում էր, ճանաչեք ճշմարտությունը և ճշմարտությունը ձեզ կազատի, ճշմարտությունը ձեզ կփրկի, եթե ճանաչեք ու հավատաք ճշմարտությանը։ Եվ սատանան մի զենք ունի, որ իր պարտված բանակը բավականին հաջողությամբ կիրառում է և մենք բացահայտելու ենք այսօր այդ զենքը և ռազմավարությունը տեսնելու ենք, թե ինչպես դիմակայենք այդ զենքին։ Դա ստություն է, ստություն։ Եվ պատկերացրեք, ինչ է կատարվում թշնամու քարտեզի վրա։ Եթե պատկերացնենք, սա թշնամու քարտեզն է,
իրանք դրել են ու ռազմավարություն են մշակում, Սատանան հավաքել է իր զորքին, իր, չգիտեմ, գեներալներին եւ ասում է, մենք գիտենք, որ պարտված ենք։ Եթե հանկարծ հավատացյալները ճիշտ կիրառեն իրենց իշխանությունը, այո, հավատացյալը ունի իշխանություն։ Եվ եթե հանկարծ հավատացյալները ճիշտ կիրառեն իրենց իշխանությունը եւ իրենց հոգեոր սպառազինությունը, մենք ոչ մի շանս չունենք։ Հասկանում եք ինչա նշանակում պարտված բանակ։ Եթե Քրիստոսի զորքը, եթե ես եւ դու ճանաչենք ճշմարտությունը, ճանաչենք այն իշխանությունը, որ մեզ տրված է, եւ այն սպառազինությունը, որ մեզ տրված է, այն ամենը, ինչ որ Տերը հոգացել է մեզ համար, որ ունենանք, եթե մենք միայն ճանաչենք ճշմարտությունը եւ ճիշտ կերպով կիրառենք այս զենքերն ու իշխանությունը, Սատանան եւ իր ողջ զորքը ոչ մի շանս չունի։ Սա է ասում Աստվածաշունչը, եւ Սատանան գիտի դրա մասին։ Բայց կարծում եմ, որ իրանց ռազմավարությունը, որովհետև Պողոս Առաքյալն ասում է, որ 2 Կորինթացի 2:11-ում ասում է, որ մենք անտեղյակ չենք Սատանայի խորհուրդներին, այո, հավատացյալները, ճշմարիտ քրիստոնյաները անտեղյակ չեն Սատանայի խորհուրդներին, այսինքն այն, ինչ որ քննվում է իրանց ռազմավարական քարտեզի վրա, մենք գիտենք, ինչու, որովհետև ոչինչ չկա թաքուն, որ մեր Տերը չիմանա։ Ինչ որ Սատանան իր զորքը քննարկում է, մեր Տերը գիտի, եւ մեր Տիրոջ հոգին մեր մեջ է բնակվում, եւ մենք իրական հավատացյալներս անտերյակ չենք Սատանայի խորհուրդներին։ Եվ իր խորհուրդը հետեւյալն է. միակ կերպը, որ կարելի է հաղթել հավատացյալին, դա իր գիտեք, 3 կետ եմ էստեղ նշել, որը կազմում է այսօրվա մեր պատգամի կառուցվածքը։ Կարծում եմ, Սատանան ռազմավարություն ունի մեզ խաբելու, եւ առաջին կետը հետեւյալն է. քանի որ պատերազմը հավատքի պատերազմը, եւ եթե մենք պատերազմենք հավատքի համար, ինքը շանս չունի։ Ինքը ասում է, գնացեք իր ծառաներին, ասում է, գնացեք եւ մարդկանց սովորացրեք։ Պատերազմը ոչ թե հավատքի պատերազմը, այլ բարեկեցության, առողջ ու երջանիկ կյանքի պատերազմ։ Ուզում եք ցույց տամ, որ հաջողվել է Սատանան այս հարցում։ Շատ հավատացյալների համար հոգևոր պատերազմը դա պատերազմը, որ Սատանան հանկարծ չկարենա իր ունեցվածքին կպնի, հանկարծ չկարենա իր առողջությանը կպնի։ Ինչի դեմ ենք մենք պատերազմում, Սատանա, դու իրավունք չունես մտնես իմ ընտանիք, դու իրավունք չունես մտնես իմ բիզնեսի մեջ, դու իրավունք չունես գաս ու իմ առողջությանը վնասես։ Եվ մարդիկ, երբ որ Սատանայի դեմ պատերազմում են իրենց բարեկեցությունը պահելու համար, առողջ, երջանիկ, հարուստ, ապահովված կյանք ունենալու համար, ասեք, ճիշտ է թե ճիշտ չի։ Մեծամասնությունը աղոթքների Սատանային արգելում է բաներ, որոնք ուղված են մարդու բարեկեցությանը, եւ Սատանան ասում է, գնացեք ու համոզեք, համոզեք, որ պատերազմը ոչ թե հավատքի պատերազմը, այլ բարեկեցության պատերազմը։ Երկրորդ կետը Սատանայի քարտեզի վրա, ուրեմն մեզ շեղում է պատերազմի իրական դաշտից, մենք փոխանակ գնանք ու հավատքի պատերազմը պատերազմենք, որ մենք այս պատերազմի մեջ Պողոս Առաքյալի պես կարողանանք ասենք, բարի, պատերազմս պատերազմեցի, հավատքս պահեցի։ Շատերը մտածում են, որ ոչ թե հավատքը պիտի պահեն, այլ պիտի իրանց բարեկեցությունը պահեն, պիտի իրանց առողջությունը պահեն, պիտի իրանց հաջողությունը պահեն, պիտի իրանց ունեցվածքը պահեն, եւ պատերազմում են, որ Սատանան հանկարծ չկարողանա վնասի այս բաները։ Շեղել է թե չի շեղել։ Ես իրա ռազմավարությունն, Աստվածաշունչը մեզ երբեք չի ասում, պատերազմեք ձեր բարեկեցության համար։ Դա բարգավաճման ավետարանի քարոզությունն է, բայց ոչ թե Քրիստոսի ավետարանի քարոզությունը։ Եվ Սատանան իր ծառաների միջոցով կարողացել է եկեղեցիներում մարդկանց սովորեցնի պատերազմական աղոթքներ բարեկեցության համար, եւ կարողացել է շեղի հավատացյալներին։ Երկրորդ ռազմավարությունը, որ կա Սատանայի սեղանի վրա, դա հետևյալն է։
ինքը համոզում է, ասում է գնացեք եւ հավատացյալներին համոզեք, որ իրենք ունեն իշխանություն եւ կարող են սեփական իշխանությամբ, սեփական զորությամբ հաղթել սատանային ու իր զորքին։ Դու մտածես ի՞նչ լավ բան է ասում, բայց իսկականից մեզ տենց էլ սովորացնում են, որ մենք ունենք իշխանություն։ Սիրելիներ, մենք մեր զորությամբ անկարող ենք սատանային հաղթել։ Եվ ինքը խափում է, թե դու կարաս, եթե դու ճիշտ հրճակես, եթե դու ճիշտ դավանես, այս աղոթքը գրի սովորի, այս բարերով, որ աղոթես, դու զորություն ունես սատանային կապելու։ Ասեմ ձեզ, որ մենք զորություն չունենք, մեր ողջ զորությունը տիրոջից է։ Եվ սատանան խափում է, թե դու ունես այդ զորությունը։ Ես ավելի մանրամասն կանդրադառնամ այս կետերին, ուղղակի քննենք իրանց ռազմավարությունը, որ հետո կարողանանք մեր ռազմավարությունը ճիշտ կիրառենք։ Երրորդ կետը շատ հետաքրքիր կետ է, եւ դուք ուշադիր պիտի լինեք, թե քանի անգամ եք այսպիսի քարոզներ լսել։ Երրորդ կետը ասում է, որ մարդը տկարը եւ չի կարա առանց մեղքի ապրի։ Եվ մարդը կարա մեղքի կյանքով ապրի, բայց Աստծո շնորհքը իրան այնպիսի զորություն է տալիս, որ ինքը կարա համ մեղքի կյանքով ապրի, համ մեղքի հաճույքը վայելի, համ էլ զորություն ունենա սատանայի գլուխը ջախջախելու։ Տեսեք, սատանան իր ծառաներին ուղարկում, ասում է գնացեք սովորացրեք, որ մարդը պարտադիր չի մեղքից ազատ լինի, որ կարողանա իմ գլուխը ջախջախի։ Ասում է սովորացրեք, որ դու կարաս եւ մեղքի կյանքով ապրես, եւ իշխանություն ունենաս դևերի վրա։ Սովորացրեք։ Գիտեք ինչի է ինքը այս երեք կետը սովորացնում։ Եվ ես սա հենց այնպես չեմ վերցրել, սա վերցրել եմ եկեղեցիների, որոշ եկեղեցիների քարոզությունից։ Ուրեմն առաջին կետը սատանայի ռազմավարության, պատերազմը ոչ թե հավատքի պատերազմ, այլ բարեկեցության, երկրորդը դու քո սեփական զորությամբ կարող ես հաղթել չարին, երրորդը պարտադիր չի մեղքից ազատվես, արդար չկա, մեկն էլ չկա, դու կարաս եւ մեղքի կյանքով ապրես, եւ զորություն ունենաս սատանայի իշխանության վրա, իր գլուխը ջախջախելու, չէ՞ որ գրված է, ձեզ իշխանություն եմ տալիս օծերի կարիճներին գլուխը տրորելու, կոխրճելու իրանց, տալիս եմ ես իշխանությունը։ Բայց մենք այս խոսքերը պիտի հասկանանք, ինչ է կատարվում Տեր Հիսուսի ռազմավարական շտաբում, իր սեղանի վրա, ինչ քարտեզ է գծած մեր զորքի հրամանատարի առջև։ Եբրայեցի 12:2-ում գրած է, նայենք, մտիկ տանք մեր հավատքի զորագլխին եւ կատարողին, հավատքի պատերազմի զորահրամանատարին նայենք, նա հաղթել է, նա կատարել է, նա կատարել է այս պատերազմը, նա կատարյալ կերպով անցել է այս ամենի միջով, եւ նա մեր օրինակն է, գրված է իր առաջ դրված ուրախության փոխարեն, կարանք ասենք ուրախության փոխարեն, ասենք բարգավաճման փոխարեն, բարեկեցության փոխարեն, ինքը խաչը հանձնարավ եւ ամոթը արհամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց եւ ասում է, ով հաղթի, նրան կտամ ինձ հետ միասին նստի այդ սեղանի շուրջ Աստծո աջ կողմում, ինձ հետ կլինի հաղթողը։ Պիտի մենք նայենք մեր զորահրամանատարին։ Եվ երրորդ խոսքն ասում է, ուրեմն մտածեք նրա վրա, որ իր դեմ եղած այսպիսի հակառակություն քաշեց մեղավորներից, որ դուք ձեր անձերով չհոգնեք թուլացած։ Նայենք մեր հրամանատարին։ Տերը ասում է, որ մենք ամբողջական հաղթանակ ենք տարել։ Սակայն թշնամուն հաջողվում է շեղել մեր զինվորների կենտրոնացումը։ Թշնամուն հաջողվում է իմ զինվորներին հավատքի պատերազմից տանել բարեկեցության պատերազմի։ Այս աշխարհը չսիրելու մոտեցումից, այս աշխարհը վայելելու մոտեցման։
Եվ սատանայի ծառայողները քարոզում են, որ մենք պիտի վայելենք այս աշխարը, որովհետև Տերը ստեղծել է սա մեր վայելքի համար, եւ թվում է, թե կյանքը հենց այս աշխարն է ու վերջ։ Եվ նրանք չեն սովորեցնում, որ մենք մեր առջև դրված ուրախության փոխարեն խաչը պիտի հանձնարնենք, որովհետև Տերը ասեց, ով ուզում է իմ հետևից գալ, թող իր անձուրանա, իր խաչը վերցնի եւ գա իմ հետևից, ամեն օր իր անձուրանա։ Եվ ով այս աշխարհը սիրի, հոր սերը չկա նրանում։ Ինչ է կատարվում Տեր Հիսուսի քարտեզի վրա, ռազմավարության քարտեզի վրա։ Նայում է Տերը ու ասում է. Մարդիկ ավելի հակված են հավատալու ստերին, քան ճշմարտությանը։ Սուտը կործանում է, ճշմարտությունը ազատում։ Եվ մենք միայն մեկ ռազմավարություն ունենք, ճշմարտությունը մարդկանց հասանելի դարձնել եւ սուտը բացահայտել։ Մնացած ամեն բան հոգացած է։ Մնացած ամենը Տերը պատրաստել է մեր հաղթանակների համար։ Միայն եթե մենք բացահայտենք սուտը։ Եվ ահա, եկեք միասին անդրադառնանք այս 3 կետերին։ Բացահայտենք սուտը։ Առաջինը դա հավատքից դեպի բարեկեցություն մեր պատերազմը շեղելն է։ Եվ գիտեք, այսպիսի մի բան կա ընդունված։ Պատերազմական աղոտք։ Պատերազմական աղոտք եւ հավատքի խոսքի հրճակումներ։ Երբ որ ես այս թեմայի դեմ խոսում եմ, ես խոսում եմ այս թեմայի դեմ։ Դա չի նշանակում, որ ես հրճակումներին դեմ եմ։ Ես գիտեմ, որ շատերը սխալ են հասկանում, շատերը գուցե ուշադիր չեն լսում։ Ես հրճակումներին դեմ չեմ, ես հատուկ պատգամ ունեմ, որ հրճակումները դա մեր զենքն են։ Ես դեմ եմ սխալ հրճակումներին։ Ինչ է նշանակում պատերազմական աղոտք։ Հիշենք, ռազմավարությունը չարի, եւ մեր ռազմավարությունը բացահայտել սուտը։ Սատանան ասում է, ոչ թե հավատքի պատերազմ, այլ բարեկեցության, առողջ ու երջանիկ կյանքի պատերազմ։ Դու հավատացյալ պիտի պայքարես, Սատանան մեզ սովորեցնում է, դու պիտի Սատանայի գլուխը ջարդես, տեսնում եք ինչքան խորամանկ է ինքը։ Դու պիտի Սատանային կապես, որ լավ ապրես, որ առողջ ապրես, որ բարգավաճ ապրես, որ բարեկեցիկ ապրես։ Դու պիտի լավ ապրես, եւ ինքը մեզ սովորեցնում է ջարդի, կապի, փշրի, կործանի, սա ինքն է սովորեցնում, Աստվածաշունչը այսպիսի բան չի սովորեցնում։ Աստվածաշունչը սովորեցնում է պատերազմել հավատքի համար։ Սատանային հաջողվել է խաբել հավատացյալներին։ Պիտի լինես հարուստ, առողջ, ոչ մի խնդիր պիտի չունենաս, կապիր, քանդիր, կործանիր, եւ կենտրոնում եսն է։ Ես կապում եմ քեզ, ես կործանում եմ քեզ, ես պիտի հաջողված լինեմ։ Այստեղ, որ ուսումնասիրում էի, հատուկ մի հատ կայք կտա, որտեղ հրճակումներն էր, չգիտեմ, այնպիսի հրճակումներ էին, որ ընդհանրապես կապ չունեն Աստվածաշնչի հետ։ Դու իրավունք չունես ձեռքերդ հեռուքաշին բարեկեցությունից, դու խայտարակված ես, չգիտեմ, ես ինչի դև, են ինչի դև, հեռու գնացեք, մարդիկ մտքով պատկերացնում են, աղքատության դև, գնա իմ կյանքից, չգիտեմ ինչի դև, ես կապում եմ քեզ, որտեղից այս տեղեկությունները, Աստվածաշնչից տեղ ասեք, ես էլ կարդամ, որտեղից այս տեղեկությունները։ Ես Աստվածաշնչում ընդհանրապես չեմ տեսնում, որ մարդը աղոտքի ժամանակ դիմի դևերին։ Բացարձակապես այսպիսի բան գրված չի Աստվածաշնչում, նամանավանդ Սատանային։ Ես տեսնում եմ, որ մարդը տիրոջից իշխանությամբ դիվահանության օծությունը իր վրա գնում է եւ դիվահարի միջի դևին հրամայում է։ Սա գրված է Աստվածաշնչում եւ ես սա ընդունում եմ։ Ես չեմ տեսնում մեկ տեղ, որտեղ գրված լինի, որ
երբ որ ինչ որ դժվարության ես հանդիպում, դու պիտի այդ դժվարության դևին կապես, որ կարենաս այդ դժվարությունը հաղթահարես։ Ես չեմ տեսնում այդպիսի բան։ Որտեղից այս ուսուցումը։ Ինչու է սատանային հաջողվում մեր ուշադրությունը հավատքի պատերազմից շեղել դեպի բարեկեցության պատերազմ։ Ինչ է իրենից ներկայացնում պատերազմական աղոթքը։ Գիտեք ինչա պատերազմական աղոթքը։ Սատանայի և նրա դևերի դեմ կատարվող ջերմեռանդ աղոթք, երբ դիվային ուժերը խանգարում են տվյալ մարդու երազանքների, նպատակների և ցանկությունների իրականացմանը։ Պատերազմական աղոթքը եւս մեկ անգամ կարդան։ Սատանայի և նրա դևերի դեմ կատարվող ջերմեռանդ աղոթք, երբ դիվային ուժերը խանգարում են տվյալ մարդու երազանքների, նպատակների և ցանկությունների իրականացմանը։ Մարդը կապում է, քանդում է, ջարդում, փշրում է, որ սատանան իր նպատակները, երազանքները և ցանկությունները չխանգարի իրականանալ։ Եվ հաճախ որքան դու բարձր ես գոռում, մտածում ես այնքան սատանան վախում է դրանից։ Որն է ճշմարտությունը, որն է բժշկող ճշմարտությունը։ Տեր Հիսուսը մեր օրինակն է, մեր ռազմավարությունը, մեր հաղթանակի ռազմավարությունը գրված է Եբրայեցի 12:2-ում։ Նայենք մեր զորագլխին։ Երբ որ Տերը հանդիպում էր դիվահարի, բարձր չէր աղաղակում, ասում էր դուրս արի։ Եվ եթե դու ունես այդ իշխանությունը և դու ունես այդ օծությունը, դու ընդամենը երկխոսելու ոչինչ չկա սատանայի հետ։ Ընդամենը ասում ես դուրս արի։ Երբ որ սատանան գայթակղություններ էր դնում Տեր Հիսուսի դեմ, տեսեք, սրանք գայթակղություններ են, այսինքն իրական պատերազմը ոչ թե դիվահարի, մենք հաջորդ մեր վերջին պատգամը այս շարքի, հենց դիվային ամրությունների, դիվային ամրոցների, ինչպես Աստվածաշունչն է ասում, քանդելուն է վերաբերվելու։ Տերը գնում էր և ինքը իշխանությունն էր, ինքը իրան տեսնում էին դևերը, արդեն ասում էին, ինչու ես եկել մեզ ժամանակից շուտ տանջելու։ Եվ տեսնում ենք, որ նույնը Պողոս առաքյալը։ Պողոս առաքյալը քայլում էր իր հետևից մի ոգեհարցուկ կին, ինչ որ գեղեցիկ բաներ էր ասում իրանց մասին, սրանք բարձրյալ Աստծո ծառաներն են։ Եվ մի քանի օր այդպես շարունակվելուց հետո Տերը ասեց, հիմա ժամանակն է, որ դու այս կնոջ միջից դևին հեռացնես։ Դուրս եկավ և ասեց, հրամայում եմ քեզ դուրս գնա, վերջ, հաղթանակ։ Ոչ մի տեղ չենք տեսնում, որ երբ որ սատանան գալիս է քո կյանքում դժվարություն բերելու, գիտեք, նա միտքս ավարտեմ հետո, մենք պիտի աղոթենք սատանային և արգելենք իրան։ Հակառակը, երբ որ ինքը դժվարություններ է ստեղծում, մենք պիտի աղաչենք Աստծուն, Պողոս առաքյալից սովորենք, որը հաղթող էր։ Երբ որ սատանայի հրեշտակը, կամ չգիտեմ, հիվանդություն էր եկել, որ ինքը համեմատում էր սատանայի հրեշտակի բռնցքահարելու հետ, ինչ արեց Պողոս առաքյալը։ Կանգնեց, ասեց, ժողովուրդ, ես ծոմ եմ վերցնում, 3 օրով պատերազմական աղոթք եմ անելու, հեսա կապելու եմ սրան։ Այդպես արեց։ Հրճակեց ու դավանեց, ասեց, դու իշխանություն չունես ինձ վրա։ Այդպես արեց։ Քո գլուխը ջախջախում եմ, որովհետև Աստված ինձ իշխանություն է տվել օծերի կարիճների վրա տրորելու։ Այդպես արեց։ Ոչ, երբ որ բախվում էր դժվարության, Պողոս առաքյալը գնում էր, ասում էր, Տեր, աղաչում եմ քեզ, աղաչում եմ, հեռացրու այս ցավը ինձանից։ Եվ Տերը իրան պատասխանեց, իմ շնորհքը քեզ բավարարա։ Մենք որ լինեինք, կամ մենք, չասեմ մենք, այն մարդիկ, ովքեր այս սատանայի ռազմավարության սուտը ընդունել են իրանց կյանք, Պողոս առաքյալի փոխարեն, կպատերազմեին, կջախջախեին, կասեին, իմ համար ծոմ պահեք, պատերազմական աղոթքի մեջ մտեք, իմ պատերազմի ժամանակն է, ես ցավը պետք է հեռանա ինձանից, որովհետև էդի հաստատ Աստծո կամքը չի, որ ես ցավ ունենամ։ Այդպես չէր լինի, այդպես էր լինելու։
Երկրորդ Կորինթացի 12:8-9 խոսքերում ագրված, եթե ովքեր որ կուզեն կարդանսը։ Կամ առաջին Թեսաղոնիկեցին 2:18-ում Պողոս Առաքյալը Թեսաղոնիկեցիներին ասում է. «Երկու անգամ կամեցա գալ ձեզ մոտ, բայց Սատանան խափանեց»։ Չի ասում կապեք, քանդեք, չգիտեմ ինչ։ Գիտեք, Պողոս Առաքյալը ընդհանրապես Սատանային չէր աղոթում։ Աղոթում էր Աստծո, Տեր, եւ Տեր Հիսուսից, եթե սովորենք։ Երբ որ խաչի դժվարություններն էր իր առաջ կանգնած, Տերը չէր կապում քանդում Սատանային։ Տերը ասում էր. «Հայր, եթե կամենաս, այս բաժակը հեռացրու ինձանից»։ Բայց ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը։ Գիտեք, պատերազմական աղոթքի մեջ չկա քո կամքը լինի Տեր արտահայտությունը։ Պատերազմական աղոթքի մեջ կա ես այսպես եմ ուզում։ Եվ Սատանան կարողացել է խափի, որովհետև պատերազմական աղոթքի մեջ ընդհանրապես պատերազմ չկա։ Պատերազմական աղոթքը դատարկ զենքը։ Չգիտեմ հայերեն ոնց են ասում, խալաստոյ պատրոններով, փուչ պատրոններով։ Ինքը լավ ձայն է հանում, Սատանան էլ ուրախանում է դրանից, ասում է. «Կրակի, կրակի, դու իմ տված պատրոններով ես ինձ կրակում, ինչքան կուզես կրակի»։ Որովհետև երբեք Աստվածաշունչը չի ասում պատերազմեք ձեր բարեկեցության համար։ Եթե ինչ-որ խնդիր կա, մենք պիտի Աստծուն աղոթենք, որ Աստված այդ խնդիրը լուծի։ Անգամ հանդիմանության համար Հուդա 1:9-ում գրված է, որ երբ որ Միքայել հրեշտակապետը Սատանայի հետ պատերազմում էր, իրական պատերազմում էր, դեմ առ դեմ պատերազմում էր, չասեց. «Այ դու ընկած հրեշտակ, ես քո գլուխն եմ ջարդում, դու իրավունք չունես Մովսեսի մարմնի վրա»։ Ասեց. «Տերը քեզ հանդիմանի»։ Տեսեք, ոնց է մեր պատերազմը Սատանայի հետ և իր զորքի հետ։ Աստծո միջոցով է։ Աստված պիտի իրանց խրատի, Աստված պիտի իրանց հանդիմանի, Աստված պիտի իրանց արգելի կապի։ Ինչպես հոբի դեպքում, ասես գնա, թույլ եմ տալիս, բայց կյանքին չկպնես, այսքան կարելի է։ Եվ մնացածի դեպքում, եւ իմ քո դեպքում, եթե դու հավատացյալ ես, ինչ որ քո հետ կատարվում է, Աստծո թույլ տվությամբ է կատարվում, կամ մեր անմտությամբ, երբ որ մենք հավատում ենք Սատանայի ստերին եւ դուրս ենք գալիս Աստծո պաշտպանության ոլորտից։ Որն է բժշկող ճշմարտությունը այստեղ? Աղոթքը պիտի ուղված լինի Աստծուն։ Տեր Հիսուսը սովորեցնում էր. «Այսպես աղոթեք, Հայր մեր»։ Ձեր բոլոր աղոթքների սկզբում լինի «Հայր մեր» և կարանք ասենք վերջում լինի «Թող քո կամքը լինի»։ Թող քո կամքը լինի և ոչ թե իմ կամքը։ Եվ որ դուք Սատանային եք աղոթում, վերջում չեք կարող ասեք «Թող քո կամքը լինի»։ Երբեք Աստվածաշունչը չի սովորեցնում։ Ես ուզում եմ հստակ տարբերենք, բազմաթիվ հատվածներ կտեսնեք, որ հավատացյալները դիմում են դևերին, բայց դրանք դիվահանության համար են։ Չխառնեք բարեկեցության համար երբեք Աստվածաշնչում ոչ մի տեղ չեք տեսնի, անգամ առողջության համար չեք տեսնի, որ Պողոսը իր առողջության համար աղոթեր ու դևերին կապեր։ Չկա այդպիսի բան, սիրելիներ, եթե կա ցույց տվեք ինձ, չկա այդպիսի բան։ Դա կա մեր ավանդության մեջ, ավետարանական ավանդության մեջ կա, առաքելական ավանդության մեջ էլ շատ բաներ կա, որ շեղված է Աստվածաշնչից, բայց ես հիմա ուսումնասիրում եմ ավետարանական ավանդությունը։ Կա այդպիսի ավանդություն, այո կա, որը Աստվածաշնչյան չի, ինչքան որ առաքելական եկեղեցու ասենք սրբերին ուղված աղոթքը Աստվածաշնչյան չի, այնպես էլ ավետարանական եկեղեցիների դևերին ուղված աղոթքը կամ այդ պատերազմական աղոթքը Աստվածաշնչյան չի, բայց կան հրճակումներ, որոնք Աստվածաշնչյան է, և Տեր Հիսուս այդ հրճակումները անում էր, քանի որ պատերազմը հավատքի պատերազմը, երբ որ Սատանան մոտենում է, որ քո հավատքը քեզանից գողանա, գայթակղություն է դնում քո առաջ, Տեր Հիսուսի առաջ, երբ որ գայթակղություն դրեց, ասեց. «Երկրպագիր, և ես ամենը կտամ քեզ»։ Տեսեք, գալիս է, մոտենում է, ասում է. Ես մի պատգամ եմ պատրաստել հարկերը մուծելու մասին, եկեք սրա վրա բերեմ, ասում է. «Հարկերը մի մուծի»։ Նա մոտեցել է քեզ, ասում է. «Աշխատող ես, թե բիզնեսմեն ես»։ Ասում է. «Հարկերը մի մուծիր»։
Եվ դու ավել գումար կունենաս։ Գայթակղությունա թե ոչ։ Հիմա ինչ պիտի անենք այս դեպքում։ Իսկական հրճակումների ժամանակն է։ Թող հրճակումների վարպետները այստեղ օգտագործեն իրենց հրճակումները։ Թող հրճակեն ու դավանեն, որ անիրավությամբ աշխատած փողը դառնությամբ ես ուտելու։ Ոչ, ես մերժում եմ քեզ, Սատանա։ Ես մուծելու եմ իմ հարկերը, որովհետև Հռոմեացի 13-րդ գլուխն է ասում՝ մուծ իր հարկերը։ Ամենաանիրավ իշխանության, Ներոնի իշխանության ժամանակ Պողոս Առաքյալը սովորեցնում էր, որ եթե դու դա չես անում, դու Աստծուն ես հակառակվում եւ դատապարտություն ես վերցնում քո վրա։ Իսկական հրճակելու ժամանակն է, որ երիտասարդին մոտենում է գայթակղությունը, որ չգիտեմ ինչ վատ կամ մեծերին, ինչու՞ միայն երիտասարդներին, ինչ որ մի վատ բանն այի հիմա ոչ մեկ չի տեսնի։ Իսկական ինքը ուզում է քո հավատքը գողանա, այս պատերազմը հավատքի պատերազմը։ Այդ ժամանակ կարող ես ասել ոչ, հրճակում եմ ես, ինչպես Հոբնա ասում, իմ աչքերի հետ ուխ տարեցի, որ կույս կնոջ վրա չնայեմ։ Եվ հրճակումը մեծագույն զենք է, բայց դա պիտի լինի քո հավատքը պահելու համար։ Աղոթքը պիտի ուղված լինի Աստծուն։ Տերը նույն Մատթեոս 6-րդ գլխում, որտեղ հայր մեր աղոթքն է սովորեցնում, ասում է՝ «Շատախոս մի եղեք»։ Պատերազմական աղոթքի մեջ մենք շատախոս ենք։ Ջարդում եք, ասում է՝ «Ամբողջ գիշեր քրտինքը գնում էր վրից, աղոթք էր անում»։ Ինչ էր աղոթք անում, Սատանային էր կապում։ Ո՞նց էր կապում, անընդհատ նույն բաներն էր ասում՝ «Քանդում եմ, ջարդում եմ, փշրում եմ»։ Այդպիսի բան գրած չի Աստվածաշնչում, հակառակը գրած է՝ «Ձեր շատախոսության պատճառով չի, որ դուք պիտի լսվեք»։ Մատթեոս 6:7 Ոչ թե մենք աղոթքի ժամանակ պիտի ասենք «Ես այսպես եմ ուզում», այլ պիտի ասենք «Քո կամքը լինի, Տեր»։ Ոչ թե պիտի դևերի հետ խոսանք, եթե դա իհարկե դիվահանությունը չի, այլ պիտի տիրոջը աղաչենք, որ դևերին արգելի մեզ խանգարել։ Եվ դա պատերազմական աղոտք չի, դա հեզությամբ ու խոնարությամբ աղոտքա, որ Աստծուն խնդրում ենք, որ միջամտի։ Ոչ թե պիտի հրամայենք, հրճակենք, պահանջենք, քանդենք, կապենք, որտեղ հիասթափվենք, որովհետև քանի որ դուք այդ բոլոր պատրոնները իրանք դատար փուչ պատրոններ են, վերջում դուք կրակում եք ու ինքը չի մեռնում։ Եվ այսպիսի դավանող ու հրճակողների կյանքում իսկականից չի փոխվում ոչ մի բան։ Ոչ թե պիտի այդպես անենք, որ հիասթափություն գա, ոչ թե ավելի ջերմերանդ գալիս են ասում են՝ «Երևի լավ ջերմերանդ չես աղոթել, ավելի ջերմերանդ աղոթի», որ Սատանան վախենա, ձենդ բարձրացրած, չգիտեմ ես ինչ քարոզիչը սենց ասում, հլը փորձի ես ձևով։ Սա դատարկ պատերազմ է, մեր պատերազմը էստեղ չի։ Մենք պիտի Աստծո իշխանությունն ու զորությունը կիրառենք, որովհետև իրականում ինքը իշխանություն ա տվել կոխրտելու կարիչների եւ ոցերի գլուխը, եւ մենք ունենք այդ իշխանությունը։ Ես որ պատերազմական աղոթքի ընդունված կերպին դեմ եմ խոսում, ես չեմ ասում մենք չպիտի հաղթենք, մենք ունենք հաղթանակ, ամեն բան ապահովված է մեր հաղթանակի համար։ Մենք պատերազմում ենք Սատանայի ու իր դևերի հետ, Եփեսացիներ 6-րդ գլուխն է ասում, եւ մենք ունենք այդ հաղթանակը, բայց պիտի իմանանք ճիշտ իշխանությունը, ճիշտ զորությունը եւ ճիշտ հրճակումները։ Եվ սա մեկ անգամ եւս կրկնեմ, որ ես կետը փակեմ, սա բարեկեցության պատերազմ չի։ Պողոս Առաքյալը ամենա ոչ բարեկեցիկ հավատացյալն էր, բայց նա ասեց՝ «Բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի»։ Բարեկեցության պատերազմ չի սա, մենք կարող ենք բարեկեցիկ չլինել, բայց մենք կարող ենք հաղթող լինել։ Երկրորդ կետը։ Երկրորդ կետում Սատանայի ռազմավարությունը ասում էր, որ դու քո սեփական զորությամբ կարող ես հաղթել Սատանային ու իր զորքին։ Դու քո հրճակումներով, ճիշտ հրճակումներ սովորելով կարող ես ջախջախել Սատանայի զորքը, եւ սա սուտ է։ Իսկ ճշմարտությունը կայանում է նրանում, որ այո, մենք ունենք Սատանային հաղթելու զորություն։ Ես
Զաքարիա 4-ի 6-ն ասում է. Ոչ զորությամբ է եւ ոչ ուժով։ Դու քո ուժով ու զորությամբ չես կարող դա անել։ Եվ միայն իմ հոգով, ասում է զորած Տերը։ Այո, Տեր Հիսուսն ասում էր, որ Մատթեոս 12-ում, 12-ի 28-29-ում, երբ որ իրան հանդիմանում էին, ասում էին՝ դու Բեղզեբուղի, Սատանայի իշխան Բեղզեբուղի զորությամբ ես դա անում։ Տեր Հիսուսը ի պատասխան այս մեղադրանքի ասեց, ինչ էր անում, դևեր էր հանում։ Ասեց, լսեք, եթե ես Բեղզեբուղով եմ հանում, բայց ձեր որդիները ինչով են այդ դևերը հանում։ Եվ դիվանության մասին այստեղ խոսքը, երբ որ ասում էր, եւ օրինակը բերեց, մինչեւ զորավոր մեկին չկապես, իրա տունը չես կարա թալանես։ Զորավոր մեկը Սատանան։ Եվ կապողը Տերն է։ Ուզում եմ հասկանանք, այս մեր մտքի մեջ լինի, մենք որպես մարդիկ, մենք որպես հավատացյալներ, չունենք Սատանային կապելու զորություն։ Բայց մեր մեջ բնակվող Տերը ունի այդ զորությունը։ Հիմա ինչով է խափում Սատանան։ Սատանան խափում է հետևյալով եւ հաջողվում է։ Ասում է, որ դու առանց Աստծո հետ մտերմության կարող ես այդ զորությունը ունենալ։ Ասում է, դու առանց սրբության կարող ես այդ զորությունը ունենալ։ Դու արդեն ունես այդ զորությունը, երբ որ դու Հիսուսին Տեր ու Փրկիչ ես ասել, դու արդեն ունես այդ զորությունը։ Երբ որ դու եկեղեցի ես գալիս, դու արդեն ունես այդ զորությունը։ Երբ որ դու կապ չունի, որ մեղքի կյանքով ես ապրում, դու ապաշխարության աղոթքը արել ես, այո, արել եմ, դու արդեն ունես այդ զորությունը, դու կարաս քանդես ու ջարդես ու փշրես Սատանայի զորքը, որնա բժշկող ճշմարտությունը։ Բժշկող ճշմարտությունը հետևյալն է, քո հաղթական զորությունը գալիս է Տիրոջից։ Զորության միջոցը հավատքն է։ Եթե դու չունես հավատք եւ հնազանդություն, դու չունես զորություն։ Խնդրում եմ, լսիր ուշադիր։ Սկևայի 7 որդիները դրա օրինակն են։ Սկևայի 7 որդիները ուզում էին դևերին, կներեք, դևեր չէին, դևեր, մի դև։ 7 եղբայրով մեկ դիվահարի վրա են գնացել ու մեկ դևեր։ Ուզում էին դևին հանեին դիվահարի միջից, որովհետև լսել էին ճիշտ դավանությունը, լսել էին ճիշտ հրճակումը։ Ինչպես Պողոսն ասում, Հիսուսի անունով դուրս արի, Պողոսը լավ գիտեր ձևը, իրանք էլ լսել էին, բայց չունեին հավատքը, չկար Քրիստոսի աշակերտ լինելու հնազանդությունը, բայց հավատում էին Աստծուն, հավատում էին, որովհետև գնացել էին լավ գործ անելու։ Որն է ճշմարտությունը, բժշկող ճշմարտությունը։ Զորությունը գալիս է Տիրոջից, զորության միջոցը հավատքն է։ Ճիշտ դավանություններն ու հրճակումները զորացնում են քո հավատքը, ոչ թե վախեցնում են թշնամուն։ Լսեք այս միտքը եւս մեկ անգամ։ Ճիշտ դավանություններն ու հրճակումները զորացնում են քո հավատքը եւ ոչ թե վախեցնում են թշնամուն։ Սատանան խափել է, թե ինքը վախենում է ձեր հրճակումներից։ Ինքը չի վախենում ձեր հրճակումներից, ինքը վախենում է ձեր հավատքից։ Աստվածաշունչը ասում է, հավատքն է, որ հաղթում է աշխարհին։ Հավատքն է, որ հաղթում է աշխարհին, եւ այս պատերազմը հավատքի պատերազմ է։ Ինքը ասում է, քո հրճակումներից վախում եմ, հանկարծ էսինչյան, էսինչի նման չհրճակես, ես կփախնեմ։ Եվս մեկ փուչ փամփուշտ, ու դու կրակում ես, ամբողջ գիշեր կրակում ես, մտածում ես, հեսա փախավ։ Սատանան քո հավատքից է վախենում, ոչ թե քո հրճակումներից։ Եվ քո հրճակումները պիտի գայթակղությունների ժամանակ, այ երբ որ դու բարկացած ես, երբ որ դու բարկացած ես ու լեզուդ վատ բաներ պիտի խոսա, որովհետև դիմացինը շատ սխալ բան է արել,
Այդ ժամանակ հրճակման պահն է, որ Սատանան չգողանա քո հավատքը։ Դու ասում ես, ես հրճակում եմ, որ իմ բերանից դուրս եկած ամեն գեշ խոսք տրտմեցնում է Սուրբ Հոգուն, եւ ես հրաժարվում եմ քո մղմանը հնազանդվել։ Լավ հրճակում ա։ Հրաժարվում եմ, դավանում եմ ու հրաժարվում եմ, ոչ Սատանա։ Ինչպես Տեր Հիսուսն ասեց, ոչ գրված է, միայն քո Տեր Աստծուն երկրպագիր։ Այնպես մենք պիտի ասենք, ոչ գրված է, իմ բերանից դուրս եկող ամեն վատ բառ տրտմեցնում է Սուրբ Հոգուն, եւ ամեն վատ բառի համար Տեր Հիսուսն ասում էր, որ ես դատաստանյոր հաշիվ եմ տալու։ Ինչ եք կարծում, ինչ է կատարվում հոգևոր աշխարհում, երբ որ հավատացյալ այսպես ասում։ Եվ որ մեղքի գայթակղության ասումա, ոչ գրված է, ես դավանում ու հրճակում եմ։ Գիտեք ինչ է գրված։ Գրված է, որ Սատանան փախչում է։ Աստվածաշունչն է ասում, ասում է, հնազանդվեք Աստծուն, հակառակ կացեք Սատանային և նա կփախչի ձեզանից։ Հաղթանակը, հաղթանակը։ Եկեք մի կողմ դնենք այդ փուչ փամփուշտները։ Եկեք վերցնենք Աստծո տված զենքերը։ Հակոբոս 4:7-ն է դա ասում, որ Սատանան փախչում է, երբ որ դու ընտրության առջև կանգնած ժամանակ ընտրում ես Աստծուն հնազանդվել է, և ոչ թե Սատանայի գայթակղությանը տրվել է, և սա հավատքի պատերազմ։ Երրորդ կետին անցնենք և ավարտենք։ Երրորդ կետը, հիշում եք Սատանայի ռազմավարության երրորդ կետը, ասում էր, որ մարդը կարող է վայելել աշխարհը, մեղքի հաճույքը և միևնույն ժամանակ ջախջախել չարի զորքը, որտեղ դու իշխանություն ունես, կապչունի, որ մեղքի կյանքով ես ապրում, դու շնորհքի տակ ես, Աստված քեզ օծել է իշխանությամբ։ Եվ գիտեք Սատանան ինչու է այս սուտը ուղարկում մարդկանց իր ծառաների միջոցով, որովհետև ինքը լավ գիտի, որ հրճակումներից զորություն չի գալիս։ Ինքը շատ լավ գիտի։ Ասենք, որ դու ձեռքը դրեցիր քո վրա, ասեցիր, ես Քրիստոսի Սուրբն եմ, դրանով դու չես դառնում Քրիստոսի Սուրբ։ Եվ որ դու ձեռքը դրեցիր քո վրա ու ասեցիր, ոչ ոք ինձ չի կարող խլի Քրիստոսի ձեռքից, հետո Աստվածաշնչից այդ մեջ բերումն ես անում, ոչ կյանք, ոչ մահ, ոչ զորություն, ոչ չգիտեմ ինչ, ոչ մի ստեղծված բան, ոչ հրեշտակներ չեն կարող ինձ խլել Քրիստոսի ձեռքից, դա չի նշանակում, որ դա իրականություն դարձավ։ Դու կարաս նույն ձևով հրճակես, ասես, ես քերով բեմ, բայց դրանից դու քերով բե չես դառնում։ Եվ Սատանան գիտի, որ սուտ հրճակումները դատարկ զենքեր են։ Եվ ուզում է համոզի քեզ, որ Աստծո զորությունը գալիս է այսպիսի հրճակումներից, որ ինքը շատ վախենում է այդպիսի հրճակումներից, ինքը ուզում է համոզի, չէ՞, հիշում եք, որ առանց Աստծո զորության մենք չենք կարա իրան հաղթենք, եւ ինքը ուզում է մեզ համոզի, որ Աստված մեզ ինչքան է սիրում, այնքան է սիրում, որ կների անգամ, եթե մենք վայելենք աշխարհի սերը եւ մեղքի հաճույքը, իրա ծառաներին ասում է, գնացեք Աստծո սիրո մասին քարոզեք, այնպիսի սիրո, որ եթե աշխարհը սիրես, գիտեք Աստծո սերը ինչքան մեծ է, որ եթե անգամ դու աշխարհը սիրես, ինքը մեկա քեզ սիրում է։ Լավ է հնչում, գեղեցիկ է հնչում։ Ինչ վեհու մեծ ես դու Տեր, ես աշխարհը անգամ եթե սիրեմ, դու ինձ սիրում ես, եւ մարդը ընկնում է հրճվանքի մեջ, բայց այստեղ դավանության պահն է, որտեղ Սատանան գայթակղում է քեզ, դու պիտի ասես, բայց չէ, որ գրված է, աշխարհի սերը թշնամություն է Աստծո դեմ։ Իսկական հրճակման պահն է հրճակում արը, եթե որ ինչ-որ մեկը քարոզում է Աստծո սիրո մասին, որ Աստված մեկա քեզ սիրում է, ինչ էլ անես, մեկա քեզ սիրում է, դավանության ու հրճակման պահն է, որ ասես, բայց ի՞նչ է գրված, այդ ովքեր են ի վերջո գնալու դժոխք, կրակել լճի մեջ հավիտյան տանջվելու։ Չէ՞ որ աշխարհը սիրողներն են,
եթե ճապաշխարը ինձ չես կարա խաբես սատանա երբ որ սատանան քեզ համոզում է որ մեկը արդար չկա չէ որ գրված է հռոմեացիից թղթում արդար չկա մեկն էլ չկա մեղքը չի խանգարում քո հավատքի պատերազմին մեղքը չի խանգարում որ դու հրճակես ջախջախես փշրես անգամ երկ կա պարես օցի գլխի վրա մեղքը չի խանգարում քեզ քեզ համոզում է սատանան բայց որն է բժշկող ճշմարտությունը բժշկող ճշմարտությունը հետևյալն է Տեր Հիսուսը Հովհաննես 8:34-ում սովորեցնում էր մեղք գործողը մեղքի ծառա է եթե դու դեռ ստրկության մեջ ես եթե դու դեռ սատանայի ստրկության մեջ ես ինչպես ես իր հետ պատերազմել ինքը քեզ խաղալիք զենքեր կտա այո որ դու ամբողջ գիշեր կրակես հետո քրտնած առավոտյան քնես ու ասես ամբողջ գիշեր պատերազմել եմ այդ պատերազմում պատերազմում ես տարիներ անցնում ա բայց այդ թշնամին չի հեռանում քո կյանքից այդ չես զգում որ զենքը պիտի փոխես հերիք չի տանջվես հերիք չի շղթաների մեջ մնաս որն է բժշկող ճշմարտությունը, որն է մեր ռազմավարությունը։ Եկեք հռոմեացիներ թղթից, հռոմեացիս 6-րդ գլխից մի քանի հատված կա, բայց ընդամենը մեկը կարդամ, այս նույն բաներն է ասում, 19, մարդկորեն եմ ասում, ձեր մարմնի տկարության համար, որպիսի ձեր անդամները ծառա, որ ինչպես ձեր անդամները ծառա ներկայացրիք պղծությանն ու անօրինությանը անօրինության համար սա մեր հին կյանքն է մենք մեր մարմինը ծառա ենք դարձրել պղծությանն ու անօրինության ասում եմ ինչպես մարմինը առաջ ծառայում էր պղծությանն ու անօրինությանը այնպես հիմա որ արդեն փրկված եք ձեր անդամները ծառա ներկայացրեք արդարությանը սրբանալու համար Պողոս Առաքյալը ասում է, լսեք, դուք չեք կարա չարին հաղթեք։ Եթե դուք սուրբ կյանքով չեք ապրում, եւ սուրբը նա չի, ես անընդհատ սա շեշտում եմ, որ մարդիկ հանկարծ չմոլորվեն, որովհետեւ Հիսուսի կատարյալ սրբությանը ոչ ոք չի հասնի։ Բայց Աստված մեզանից դա չի ուզում։ Սրբությունը կատարյալ ձգտումն է, ոչ թե կատարյալ գործերը։ Դուք ձեր անդամները արդարության ծառաներ դարձրեք սրբանալու համար։ Առանց սրբության դուք զորություն չունեք Տեր Հիսուսն ասում էր եթե իմ խոսքի մեջ մնաք իմ խոսքն էլ մնա ձեր մեջ կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ ասում էր ոչինչ չեք կարող անել եթե ինձանով չանեք Հովհաննեսի 15-րդ գլխում ինքը իրան համատում է որդատունքի հետ մեզ ճյուղերի հետ ասում է եթե իմ մեջ մնաք հաղթող եք պտղաբերեք կծաղկեք Եթե իմ մեջ չմնաք, կչորանաք։ Առաջի Հովանու 3-ի 4-ից 10-ը կարդանք, բացատրում է ինչ է նշանակում տիրոջ մեջ լինել, տիրոջ մեջ մնալ։ Ամեն ոք, ով մեղք է գործում, նաև անօրինություն է անում։ Մեղքը անօրինություն է։ Եվ գիտեք, որ նա հայտնվեց, Տեր Հիսուսը հայտնվեց, որ մեր մեղքերը վերառնի եւ նրանում մեղք չկա ամեն ով որ նրանում է մնում չի մեղանչում սա չի նշանակում մեղք չի գործում սա նշանակում է գիտակցված մեղքի չի գնում որտեղ նույն Հովհանեսը երկրորդ գլխում ասում է եթե դուք լույսի մեջ ապրեք եթե դուք առաջին գլխում ասում եթե լույսի մեջ ապրեք խոստովանեք նրա արյունը սրբում է ձեզ եւ երկրորդ գլխի սկզբում ասում է այս ամենը ասեցի որ մեղք չգործեք բայց եթե հանկարծ չգործելու այդ որոշումը ունենալով հանկարծ սայթաքեք ու ընկնեք մեղքի մեջ, նա քավություն է մեր մեղքերի համար։ Սա Աստված մեղք չի համարում։ Կատարյալ մարդ չկա, բայց մարդիկ կան, որոնք սիրում են մեղքը, մարդիկ կան, որոնք զզվում են մեղքից։ Եվ Աստված ուզում է ասի, որ իմ մեջ լինողը չի կարա սիրի մեղքը։ Իմ մեջ լինողը չի կարա սիրի աշխարհի հաճույքները։ Մեղավոր հաճույքները։ Ամեն ով որ նրանում մնում է չի մեղանչում եւ ամեն ով որ մեղանչում է չի տեսել նրան եւ չի էլ ճանաչել
Մանուկներ, ոչ ոք ձեզ չխափի։ Նա որ արդարություն է անում, արդար է, ինչպես նա էլ արդար է։ Նա որ մեղք է անում, սատանայից է, որովհետև սատանան հենց սկզբից մեղանչում է, դրա համար հայտնվեց Աստծո որդին, որ սատանայի գործերը քանդի։ Որն է սատանայի գործերը քանդելը։ Ոչ թե քո բարեկեցության համար, այլ քո կյանքում մեղքի իշխանությունը կործանելու համար։ Սա հավատքի պատերազմ է։ Երբ որ մենք մեղք ենք գործում, մենք, այսինքն դիտակցաբար, երբ որ մենք որ պետք է ծրագրես, որ մեղք գործես, այնպես ես անում, որ ոչ ոք չի իմանա, դու պատահական մեղքի մեջ չնգար, որ հայտնաբերեցիր քեզ Տեր Աստվածների միտքս փակեր, չհասկացա, դու գիտես, որ ես չէի ծրագրել սա։ Բայց երբ որ դու ծրագրում ես ինչ որ բան անես, որ ոչ ոք չի իմանա, ասում ես, դե լավ, Աստված ջան, կներես, ամսի 1-ից կթարգեմ էսի։ Դու ինչ ես անում։ Դու ասում ես, որ դու Քրիստոսի մեջ չես եւ չես էլ եղել։ Որովհետեւ ամեն ով Աստծուց է ծնված, մեղք չի անում, որովհետեւ նրա սերմը նրանում մնում է, եւ չի էլ կարող մեղանչել, որովհետեւ Աստծուց է ծնված, ուշադիր շարունակությունը։ Սրանով են հայտնի Աստծո որդիները եւ Սատանայի որդիները։ Ամեն ով որ արդարություն չի անում, նա Աստծուց չէ, եւ ոչ էլ նա, որ իր եղբորը չի սիրում։ Սրանով են հայտնի Աստծո որդիները եւ Սատանայի որդիները։ Եվ մենք գիտենք, որ եկեղեցիներում շատ Սատանայի որդիներ կան։ Նրանից ուղարկված, որ գան ու Սատանայի ռազմավարությունը բերեն մեր կյանք, որ մեզ ասեն, այսպես պիտի պայքարեք, սա է ձեր պատերազմը։ Ոչ, սա հավատքի պատերազմը։ Սա հավատքի պատերազմը։ Եկեք մի հատված էլ կարդանք, եւ ժամանակս լրացելա։ 2-րդ Պետրոս 2-րդ գլուխ 18-ից 22 խոսքեր։ Որովհետև ունայնության հպարտ բաներ խոսելով, գիճություններով խափում են մարմնի ցանկություններով նրանց, որ ճշմարտապես փախել են մոլորության վարգողներից։ Նրանց ազատություն են խոստանում եւ իրանք ապականության ծառաներ են, որովհետև ինչ բանով որ մեկը հաղթվի, նրան էլ ծառա է։ Աստված մեզ զգուշացնում է, եթե մեղքով հաղթվում ես, մեղքի ծառա ես, դրանից հետո ինչ հրճակում ուզում ես անես, դու սատանայի զնդանում փակված ես, եթե դու մեղքի գերի ես, եթե քո կյանքում կա մեղք, որը դու թաքուն անում ես եւ չես բերում լույսին, դու ինչ հրճակում ուզում ես արա, ինչքան ուզում ես պատերազմական աղոթք արա, դու չունես Աստծո զորությունը, որ հաղթես սատանային ու իր զորքին, իսկ մեր պատերազմը սատանայի եւ նրա զորքի դեմ է։ Դու չունես այդ զորությունը, եթե դու մեղքի թաքուն կյանքով ես ապրում։ 20-րդ խոսքը։ Որովհետեւ եթե աշխարհի պղծություններից մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի գիտությունով փախչողները կրկին նրանում շաղախված հաղթվեն, նրանց վերջը չար եղավ, քան թե առաջինը։ Ոմանք ասում են, որ դու Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունելուց հետո էլ չես կարա հաղթվես։ Սատանայի եւս մեկ սուտ։ Տեսեք ո՞նց է մեր պատերազմը թույլացնում, մեր հավատքի պատերազմը։ Ասում է, եթե դու Հիսուս Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունել ես, այլևս վերջ, ապահովագրված է Աստված քեզ խոսքա տվել, որ դու երկինք ես մտնելու։ Բայց ո՞նց որ թե Աստվածաշունչ ուրիշ բան ասում, ասում է, եթե Հիսուս Քրիստոսի գիտությունով մեղքի պղծությունից, աշխարհի պղծությունից փախչողները, այսինքն ապաշխարած մարդիկ, կրկին նրանում շաղախված հաղթվեն, նրանց վերջը եղավ ավելի չար, քան թե սկիզբը։ Որովհետև լավ էր նրանց, որ չճանաչեին արդարության ճանապարհը։ Ինչ ենք հասկանում այս խոսքերից։ Նրանք ճանաչել են արդարության ճանապարհը։ Եվ Պետրոս առաքյալն ասում է, լավ էր, որ չճանաչեին ընդհանրապես, քան թե ճանաչեցին եւ հետ քաշվեցին այն սուրբ պատվիրանքից, որ ավարտվեցավ նրանց։ Եվ նրանց պատահեց այս ճշմարիտ առաքի խոսքը, թե շունը վերադառնում է դեպի իր փսխածը եւ լվացված խոզը թավալվելու է ցեխի մեջ։ Եվ սատանան ուզում է մեզ խափի։ Ինչ ասում։ Կրկին ամփոփեմ։ Ուզում է մեզ խափի ու ասի. Մեր պատերազմը հավատքի պատերազմ չի։ Գիտեք, երբ որ մեր պատերազմը հավատքի պատերազմ է, մենք Տեր Հիսուսի պես զգոն ենք, որովհետև անապատի փորձությունը մեր օրինակն է։
Սատանան ուզում էր Տեր Հիսուսի հավատքը գողանար Աստծո խոսքի հանդեպ։ Եվ ամեն անգամ Տերը հրճակում էր անում։ Ասում էր գրվածը, քո ասածը չեմ անելու։ Սրա հիման վրա Հակոբոս առաքյալը գրեց, հնազանդվեք Աստծուն, հակառակ կացեք Սատանան և նա կփախչի ձեզանից։ Սա է հաղթանակը։ Երբ որ Սատանան մեր մեջ տենում է հավատք Աստծո խոսքի նկատմամբ, ինքը փախչում է։ Երբ որ չի տեսնում հավատք, ինքը փորձում է մեզ արդեն գերի է դարձնում։ Մենք արդեն ճշմարտության ճանապարհը ճանաչելուց հետո շաղախվել ենք մեղքի պղծության մեջ, որտեղ մեզ համոզել է, որ Աստված քեզ այնքան է սիրում, որ դու կարաս երկու տիրոջ ծառայես, այնքան է սիրում, որ ինքը կհանդուրժի, որ դու երկու տիրոջ ծառայես։ Ոնց որ սիրեկանը, ինչ որ մեկի կնոջը համոզի, քո ամուսինը այնքան լավն է, քո ամուսինը այնքան լավն է, քեզ այնքան է սիրում, որ դու իմ հետ էլ լինես, ինքը մեկը քեզ չի մերժի։ Սուտ։ Աստված ասում է, ես այնքան եմ քեզ սիրում, որ քեզ նենց եմ խանդում, որ քեզ այնպես կպատժեմ, եթե մտքովդ ուրիշ տղամարդ անցնի։ Եկեղեցին հարսնա իրա։ Սա է ճշմարտությունը։ Եվ մենք պիտի բացահայտենք Սատանայի ռազմավարությունը։ Մենք պիտի բացահայտենք, որ մեր պատերազմը հավատքի պատերազմ է, որ մենք մեր ուժով չենք կարող այս պատերազմը հաղթել, մեզ տիրոջ զորությունն է պետք, իսկ տիրոջ զորություն ընդունելու համար մենք պիտի մտերմանանք Աստծո հետ սրբության և արդարության կյանքի ձգտումը ունենալով։ Սա է մեր հավատքի ռազմավարությունը։ Գուցե կարճ ասեցի, գուցե ավելի շատ չարի ստերը բացահայտեցի, բայց իմ նպատակն է, որ մենք դառնանք հաղթող քրիստոնյաներ, որ մենք այդ դատարկ փամփուշներով չկրակենք, մեզ տրված է իրական զենքեր։ Եվ արդեն հաջորդ և վերջին պատգամը այս շարքի նվիրված կլինի հենց այդ իրական զենքերը կիրառելուն, հենց հոգևոր սպառազինությանը, որ Տեր մեզ տվել է, որ ձեր կյանքից իրապես Սատանան փախչի, այլ ոչ թե դատարկ պատերազմ վարեք։ Աստված իմաստություն տա մեզ, և շնորհակալ կլինեմ, որ աղոթեք մինչև հաջորդ պատգամը։ Եկեք կանգնենք աղոթքի։ Շնորհակալ ենք քեզանից մեր Տեր, գոհանում ենք քեզանից մեր Տեր, շնորհակալ ենք, որ դու մեզ տեղեկացնում ես ամեն խորհուրդներին, որ Սատանան խորհում է։ Թեև այսօր տեխնիկական խնդիրներ եղան Տեր, բայց քո խոսքը հասանելի է ժողովրդին։ Եվ աղոթում եմ, որպեսզի շատերի կյանքում այս խոսքը լուսավորում բերի Տեր, որ դատարկ պատերազմը մի կողմ դնեն, որ ձգտեն քեզ նմանվել, որովհետև Սատանային հաղթողը դու ես Տեր, որովհետև դու ես մեր պատերազմը պատերազմողը, որովհետև մեր հրճակումների մեջ չի զորությունը, մեր հրճակումների մեջ մեր հավատքի զորությունն է, որը մեր հավատքն է զորացնում, որ քեզ հնազանդվենք և դու խափանես չարի ամեն ծրագրերը Տեր։ Դու ես մեր օգնությունը, դու ես մեր ամրոցը, դու ես մեր հաղթությունը։ Եվ քեզ հետ մտերմությունից է գալիս քո զորությունը Տեր։ Որքան քեզ հետ մտերմանանք, որքան որ սիրենք քո պատվիրանները, դա նշանակում է, որ քեզ ենք սիրում, որքան որ սիրենք ու հնազանդվենք քեզ, այնքան լցվելու ենք քո զորությամբ Տեր։ Եվ քո զորությունն է, որ հաղթում է չարին, որովհետև ոչ ուժով է, ոչ զորությամբ, այլ քո հոգով է Տեր։ Տուր մեզ իմաստություն, որ այնպիսի կյանք ապրենք, որ քո հոգին չտրտմի։ Եվ երբ որ քո հոգին չտրտմի, մեր ներկայությունից չարը փախչելու է, որովհետև մենք հնազանդենք քեզ։ Տուր մեզ իմաստություն իրական հոգևոր պատերազմում հաղթելու համար, տեսնելու համար, որտեղ է պատերազմը, որ սա հավատքի պատերազմ է, տեսնելու համար, որ մենք մեր զորությամբ անկարող ենք հաղթել, և տեսնելու համար, որ զորության աղբյուրը քեզ հետ մտերմությունն է։ Տուր մեզ իմաստություն, որ մեղքի խափեությունը հեռանա մեր կյանքից և գա հնազանդությունը Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։